Кристаллайн, Амов Джур, Патмаканах Пюриц. Շնորհակալություն հրավերելու համար։ Ես հարցից սկսեմ, հա, երևի ճիշտ կլինի, հետո կասենք բուն թեմաներին։ Ինչու գնաց այսպիսի ռեպրեսիվ քայլերի ձերբակալությունները եւ հատկապես ինչ ուղղությամբ է, հա, աշխատում այսօրվա իշխանությունը։ Կա այդպիսի բան, որ թիրախավորված կոնկրետ մի երկու արվեստագետ զինվորական, այսինքն այսպես վախեցնելու տարբեր ուղություններով եւ նաեւ ակնհայտ մի քանիսը քիչ առաջ դուք եք հաստատ եք լսեցի, որ հարցը ուղղեցի, որ հակա ռուսական բան է, հա, այստեղ դից է տարվում եւ այս մարդկանց են ձերբակալում, մասնավորապես Արմեն Գրիգորյան, Չալաբյան, Հովանելյան։ Դա տիպաբանության խնդիր է, այսինքն իշխանության բնույթի խնդիր է։ Մարդիկ, ովքեր փողոցային անկարգություններով եկան իշխանության 4 տարի առաջ, տարապում են մի քանի բարդույթով, դրանցից մեկ անսխալականության բարդույթն է, մյուսը այս կոնտեքստի համար մեսիանականություն, այսինքն որ իրենք իրենց, այո, առաքելություն ունեն, եւ եթե դուք ուշադիր լսում եք իրենց խոսույթը, ապա այնտեղ կա, որ այո, մենք եկել ենք խաղաղություն հաստատելու, մենք եկել ենք ժողովրդավարություն հաստատելու, այդ աննախադեպության պնդումները շարունակ, յուրաքանչյուր իրենց քայլ աննախադեպը եւ այլն, անցյալը ոչնչացնելը, նսեմացնելը եւ իրենց մեկնաբանություններով, այս բոլորի մեջ է տեղավորվում, այսինքն եթե վարչապետը կոնկրետ քրեական գործերով հանձնարարություններ է տալիս, նա չի թաքցնում, նա ասում է, որ այդ գործերը առաջ տանելու համար, այսինքն արդարադատություն իրականացնելու համար Հայաստանում հարկավոր է քաղաքական կամք դրսևորել, դա բոլշևիկյան ուրեմն հեղափոխականություն է, այսինքն նպատակահարմարությունը, նպատակը արդարացնում է ամեն ինչ, ինչ նա պայքարում են լուսավոր ապագայի համար բոլորիս, այս սա է, այսինքն իհարկե կան այնտեղ որոշ հոգեբանական խնդիրներ, շատ ուրճացված է ինքը ընկալել նախկին տարիներին մինչ իշխանության գալը իր անձնական դժվարությունները, ինչ-որ յուրաքանչյուրս էլ մեր կյանքում անցել ենք ճանապարհ, հա, նա համարում է հավանաբար նորից այդ կոմպլեքսներից ելնելով, որ նա այն առաքյալն էր, որը չպետք է ենթարկվեր հալածանքների, թե որքան մենք գիտենք, բոլոր առաքյալներն էլ հենց իրենց լուսապսակը ձեռք են բերել շնորհիվ հալածանքների, այսինքն հաստատ այդ առաքյալը չի, էլի ու գոնե ինքը այդպես է կարծում, հա, գուցե, բայց այդ լուսապսակի փոխարեն երաբլուրի ինչ-որ բան է իր գլխի վերա պատկերը, իվերջո սա չի հաղթահարվելու, սա հիվանդագին մտայնություն է եւ սա հաղթահարվելու է հանգամանքների փոփոխության, բայց մի երբ իրենք այլևս չեն հաղթահարվելու, պիտի պարտադրվի, այո, իրենք կզրկվեն իշխանությունից եւ կվերանա այս, ուրեմն, հիվանդությունը, որը նաեւ կարելի անվանել վրեժխնդրություն եւ այլն։ Գիտեք, Կարլ Գուստավ Յունգը շատ դիպուկ է ասել հենց մեզ համար, որ շատ ճշգրիտ չասեմ, որը Զելենսկուն էլ կարելի է վերագրել բոլոր դիկտատորներին ու դիկտատրիկներին, որ շատ անգամ իշխանությունները մոռանում են եւ դա է նրանց մոլորության ճանապարհը, ինձ առաջին քայլը, թե իրենք ինչի համար են եկել իշխանություն, որն է նրանց Աստծու կողմից տրված, եթե այդ բարեբախտությամբ, իրենց կոչումը խաղաղություն ու բարգավաճում հաստատելն է, ոչ թե մարդկանց տանել պատերազմի երախը, ոչնչացնել, նվաստացնել, նրանք չեն հասկանում։ Խնդիրն է, որ պետական պաշտոնյան, հատկապես բարձրաստիճան պաշտոնյան, էապես կորցնում է իրան, պետք է կորցնի կամ հրաժարվի այդ ժամանակի համար իր անձնական խնդիրներից առհասարակ, դա է պատճառը, որ ժողովուրդը հոգ է տանում նրանց ծախսերը, նրանց համար կյանքի պայմաններ է ստեղծում, նրանց ընտանիքի անդամների, երեխաների անգամ,
որպիսի նրանք անձնական խնդիրների լուծման ճանապարհին կոնֆլիկտի մեջ չմտնեն հասարակությանը։ Բայց այս երիտասարդները, որ եկան, նրանք հենց առաջ բերեցին իրենց առա անձնական խնդիրները, այսինքն իշխանությունը նրանց համար դարձավ անձնական նոր ձևավորվող կամ նախկինում եղած խնդիրների լուծման միջոց։ Մասնագետներից մեկը խոսում էր, ասում էր նմանատիպ հեղափոխություն, երբ որ իրականացնում են այս կամ այն երկրում, իրականացնող մարմինները առաջին հերթին փորձում են այդ իրականության մեջ գտնել ավիժնիկ հասկացողություն, կա այդ որակի մարդկանց։ Իմ ասածը դրան էր վերաբերվում։ Այո, դրա ասում եմ, այդպիսիք, իսկ ավիժնիկ մեծի մասամբ նաև նախ, եթե ես անցել եմ դրա միջով, դուք բոլորը պիտի անցնեք, եւ երկրորդ, ես ավելինի եմ արժանի, քան այն ինչ որ ունեմ, դա քիչ է, ես ավելինի եմ արժանի։ Հիմա ինքը դրանով է, բայց հիմա մի ուրիշ վտանգավոր բան կա, տեսեք, ինքը ասում է, բոլորը պիտի նման տանջվեք, ու շատ ճիշտ նկատեցիք, ինքը գերա գնահատում է, որ իբրև թե ինքը չգիտեմ ինչերի միջով է, չէ, ինչերի միջով է անցել, ինչ բարձություններ, բայց մինչդեռ ցանկացած նորմալ մարդ գիտի, որ կյանքը հենց այդպիսի բան է իր հասակողմերով։ Եթե դու մի շալվարով ձեր գյուղից եկել ես Երևան, այն էլ 90-ականների սկզբին, քո տարիքի տղաները գնում էին ռազմաճակատ, զորակոչվում էին ռազմաճակատ, ասենք հանրակացարանները օբյեկտիվոր են, վերանում էին, քանդվում էին, չկար համապատասխան պայմաններ, ունեցել ես ինչ-որ մի ազգական որի տանը ծվարել ես եւ այլն։ Լավ էլ բախտը բերել ա։ Հա։ Լավ էլ, ինչի՞ ես դեզ դժգոհ էլ։ Բայց մի ամբողջ սերունդ է այդ ճանապարհը անցել եւ ավելի դժվար։ Մենք բոլորս մենք սերունդ։ Բայց 7000 հողի մեջ թաղված ննջող հերոսների ծնողներն ինչ ասեն։ Նրանք ինչ ասեն։ Այդ պատերազմի ժամանակ, երբ որ դու մտար Երևան, պետք է ուղիղ ռազմաճակատ գնայիր։ Այն հիմա տեսեք, սա մի կողմից, եւ ինչ է, եթե ինքը նստել է, Իզարուի Փոստանջանը պատմում է, որ ինչ վիճակում է տեսել Նիկոլին, լացելու բան, այսինքն այդպեսի։ Հիմա փաստորեն ինքը նախ երևի ուզում է իրեն բոլորը խղճան, չգիտեմ ինչ անեն, կամ շատ թույլ է, այդպես մի անգամից է գրում ինչ որ իստերիայի գիրքը։ Հիմա այս մտը տպավորություն է, որ քիչ թե շատ մարդիկ, որ համարձակություն ունեն, մտածողություն ունեն, հայրենիք ունեն իրենց մեջ, Արցախ ունեն իրենց մեջ, այդ որակի մոտ կսվեք, կգնաք կնստեք այդ ճանապարհն է, կգնաք այդ դրամիջով կանցնեք, նվաստացնի, ցավ պատճառի մեկուսացնի։ Եվ նրանց մոտ ես ձեզ ասեմ, դա ընտանեկան է, ամբողջ ընտանիքով են այդպես մտածում, այդ հետապնդումների բաների որոշումները ես տպավորություն ունեմ, որ նվազագույնը քննարկվում են կամ հրահրվում են ընտանիքից, եւ նո ընտանիքի շուրջ մարդկանցից, ազգականներից։ Չէ, ավելի շուտ, շատ ճիշտ ասեցիք, հա, այնց այդ ընտանիքից, այդտեղ որտեղ դժվար թե իրենք նաեւ բան ունեն, այդ առաքելությունը բառնել, ճիշտ նկատեցիք, այդպիսի բան ունեցող մարդին դժվար թե այլոց հետ, իրանք արդեն կնոջ կողմի բարեկամները նկատում եմ, ամենահարազատը միշտ հայ տղամարդկանց մի մասի համար ամենահարազատը կնոջ կողմի է։ Ճիշտ ասած այդպես չի, ղե չգիտեմ։ Նորմալ Երդաստան է։ Այդ մոտ ճիշտ հակառակն է, թերահավատորեն վերաբերվել կնոջ կողմից, բայց հիմա տեսեք, մեկ այլ մտածում